մի ուրիշ շքեղ օրինակ ստացանք երեք այսօր, հա, այն մասին, թե Վեոլիա ջուրը ամառը Երևանում պիտի գիշերը կտրի 7 ժամով ջրերը, Ղալմաղալ մի հատ շուխուր շամատա, ես էլ գրեցի այդ մասին, թե ինչի ինգեր ինչ են կարել էլի, մենք ինչ եք ուզում, Գյումրին Երևան չէ իհարկե, բայց թե վերջը Երևանում ջրերը կտրեցին, երևանցիք պիտի ելնին կան Գյումրի, իսկ մենք չենք ուզում ստեղ վերածվի Երևանի, ճիշտն ասած, խցանումներ եւ այլն, կներեք, կատակ է սա իհարկե, հա, շատ եկեք, բանը, ինչի ես կտրում, էլի ջրերը այդ ձևով, հիմա մի քիչ ավելի կխորանանք։ Մեկ էլ անցնում է մի քանի ժամ, իշխանությունը հայտարարում է, որ կառավարության օպերատիվ միջամտության արդյունքում այդ ռեժիմը չեղարկվեց։ Համ ես պատմության մեջ ով շահեց, կարող եք ասել, Վիոլիա ջուրը շահեց, թե իշխանությունը։ Իշխանությունը շահեց։ Մի քիչ որ հանգարց դավադրապաշտ լինենք, ասենք, օրա, ինչ կռիս են այս իշխանությունները, տես ինչ սարքեցին։ Ֆրանսիական կազմակերպությունը Վիոլիանը ինչ է, հա, բանը ոչ մի վնաս չկրեց, դե ինչպես քննադատվել է, այնպես էլ քննադատվելու է։ Հա, բայց արանքը տեսնում եք ոնց է շահում գործող իշխանությունը նման միջամտությամբ։ Հանգարց դուրերը կա, չէ՞ այս հնարքը։ Եկուս մյուս օր կարող են ասել, բան արեք, էլեկտրականության քնել, չէ, էլեկտրականությունը արդեն պետական է, հա, գազը, երկաթուղին, ասենք Հարավկովկասյան երկաթուղին ելնի հայտարարի, որ մոտակա 5 ամիսներին, հատկապես ամառվա ամիսներին Երևան Բաթում գնացքը չի աշխատելու, որտեվ նորոգելու ենք, ծմերը կաշխատի, բան, հա, ու կես ժամ հետո իշխանությունը ասի կառավարության միջամտությունից անմիջապես հասկանում եք, այս տրյուկները դրսերում կարող են անել քվազի ժողովրդավարական երկրներում, բռնապետական երկրներում։ Կիմ Չեն Ինը, բանը, այն բերածս օրինակը հեչել աբսուրդ չէ, էլի Հյուսիսային Կորեայի համար։ Կիմ Չեն Ինի շնորհիվ է, որ անձրև է գալիս, բերքը հասնում է, փողբոջը պայթում է, ցորենը բերք է տալիս, այդտեղ ուղիղ այդ մարդն է, իր շնորհիվ է, իր տաղանդն է, իր բանն է, հա, դե մեր ժողովուրդը քոքված է ահագին, դենց այդ տեսակ կդերին այնքան չի հավատա, եթե ասեն, որ Փաշինյանի շնորհիվ է, որ փողբոջը պայթում է, բան, բայց հնարք է, էլի ժողովուրդ, այս դեպքում հնարք չի եղել։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։